Ողջույն սիրելիներս, ես արդեն վերադարձել եմ ճամփորդությունից եւ ուզում եմ միանգամից ձեզ հետ կիսվել շատ լավ նորությամբ։ Այս ամիս Ամստերդամում կբացենք Տումո կենտրոնի եւս երկու նոր մասնաճյուղ՝ Ամստերդամ Վեստ եւ Ամստերդամ Նորդ շրջաններում, եւ այսպիսով Տումո կենտրոնի դասերը ավելի հասանելի կդառնան ավելի մեծ թվով երեխաների համար։ Ուզում եմ ձեզ խնդրել, որ այս նորությունը տարածեք Նիդերլանդների հայերի շրջանում։ Միգուցե լինեն երեխաներ, որոնք կցանկանան միանալ հենց այդ երկու կենտրոններին, որովհետև ընդունելությունը արդեն բացվել է եւ նաեւ մեր հիմնական Թումո կենտրոնին, որը գտնվում է Բայլմեր շրջանում, նույնպես կարող են դիմել նոր երեխաներ։ Որոշ դասեր շարունակելու են մնալ Բայլմերում, բայց արդեն այս նոր կենտրոններից կկազմակերպենք տեղափոխությունը, խմբակային տեղափոխությունը երեխաների դեպի Բայլմեր եւ նրանք էլի մեր տրանսպորտով կտեղափոխվեն հետ դեպի կենտրոններ, որտեղից իրենց ծնողները կարող են իրենց վերցնել։ Այսպիսով կլինի արդեն 3 Թումո կենտրոն Ամստերդամում։ Շատ ուրախ եմ այս հանգամանքի համար եւ եւս մեկ անգամ ուզում եմ մեծ շնորհակալություն հայտնել բոլոր նրանց, ովքեր օգնում են ինձ հաջողության հասցնել այս պրոյեկտը, ովքեր օգնում են ինձ մեծացնել Թումոյում հայ երեխաների թիվը։ Մենք ունենք շատ լավ երեխաներ Թումոյում, շատ լավ, այսպես ասած, կոլեկտիվ ենք կազմել եւ ամեն անգամ ես ինքս շաբաթը երկու անգամ շատ մեծ հաճույքով եմ գնում այնտեղ, թե երեխաներին, թե ծնողներին հանդիպելու համար։ Այնպես որ օգնեք մեզ, մեծացնենք մեր խումբը, ավելի հաջողակ սարքենք թե Թումոն, թե մեր հայ համայնքը այնտեղ։ Շատ շնորհակալ եմ բոլորիդ։ Կհանդիպենք, միշտ նոր լավ նորություններ։